Քո ընկերդ ինչի՞ այդ ռուս աղջիկների հետ ապրում, Լիլի։ Դե, բան, գործ անի, էլի, բասեյն մաքրի, գազոնները կտրտի, կարող է սանտեխնիկ պետք լինի, ինչ-որ բան փչանա։ Ինչ-որ բան փչանա։ Ինչ-որ բան ա փչացել, Լիլի։ Մկնիկը չարժի, կդզվի։ Ինչ-որ բան փչանա, սարքի։ Պատահում ա։ Ինչ-որ բան փչանա, սարքի։ Հա։ Տենց էլ։ Լիլի։ Հա։ Լավ ես։ Իսկ դու չես խանդում։ Չէ, ինչի պիտի խանդեմ։ Էնքան հոգնում ա, սա։ Շատ է աշխատում։ Դու քո ասածներին չես հավատում։ Խփեք գլխին, կդզվի։ Դե, էնքան հոգնում ա, սա օրը աշխատում ա։ Տենց հոգնած գնում ա, գիշերը պարկում քնում ա։ Չգիտես։ Դե, երբ զանգում եմ։ Ինչ եղավ քեզ, Լիլի, չես լացում։ Լիլի, են կուլիսում։ Лили, это неправда, это сценарий. Он тебе не изменяет, Лили. Չէ, չէ, անտենեն չի բռնում, այսինքն մի քիչ սենց պահի։ Չէ, այն կողմն է արբանյակը, որ բռնի, էլի։ Չէ, Զարա, խի պիտի խանդեմ։ Լիլի, են կուլիսում որ կանաչ չայ էր խմում, վստահ ես, որ չայ էր։